Սիրելի հայրենակից, այս մի քանի ժամը, եթե դուք հետևում էիք Հայաստանի ազգային ժողովի աշխատանքներին, մի սխալվեք, դուք չեք հետևում Վահե Հակոբյանի անվան տնտեսական հանձնաժողովի նախագահի պաշտոնի թեկնածուի շուրջ քննարկումներին, այլ Հայաստանի ազգային ժողովի տնտեսական հարցերով հանձնաժողովի նախագահի հարցներ քննարկվում, որի թեկնածուն Վահե Հակոբյանն է։ Այս մի քանի ժամվա ընթացքում դուք լսեցիք ամեն ինչ Վահե Հակոբյանի հետ կապված, հազարում տեսակ, բացի տնտեսական հարցերից։ Ես ուզում եմ ընթերցել սիրելի հայրենակիդ, որ պարզառնա, թե ինչ հանձնաժողովի մասին է խոսքը, որի նախագահի պաշտոնում առաջադրվել է Վահե Հակոբյանը։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով հարկեր, տուրքեր, վճարներ, արդյունաբերություն, քաղաքաշինություն, էներգետիկա, բնական պաշարներ, տրանսպորտ, կապ, հեռահաղորդակցություն, ինտերնետ, համացանց, արտադրական ենթակառուցվածքի այլ ճյուղեր, զբոսաշրջություն, առևտուր և ծառայություններ, ձեռնարկատիրական գործունեություն, պետական գույքի կառավարում, սակագներ, ներդրումներ, տնտեսական մրցակցություն, հակամենաշնոր և այդ ոլորտները կարգավորող օրենքներ։ Այս հարցերով պետք է զբաղվի առաջիկայում տնտեսական հարցերով հանձնաժողովը, որպեսի բազմաթիվ հարցերի անդրադառնա, հատկապես մի երկրում, որտեղ Հայաստանի էկոնոմիկայի նախարարը տնտեսական աճապահում է Facebook-յան գրառումներով և չկա օր, որ համացանցը կատակներով չլցվի էկոնոմիկայի նախարարների գրառումներով։ Մի երկրում, որտեղ 3 տարի միայն տեսալ հոլովակներով, միայն քարոշչական նյութերով են արտադրական ձեռնարկություններ բացվում, ներդրումներ արվում, արտեր հիմնվում և տակը մնում, վերջում, ինչ-որ մի գարաժում պանիր արտադրող մի լավ աշխատասեր այո ընտանիքի հերոսական պատմությունը և դրանով միֆ ստեղծում, թե Հայաստանում տնտեսական կյանք կա և տնտեսական զարգացում։ Այո, բազմաթիվ հարցեր այս հանձնաժողովը պետք է քննարկի, որովհետև այս դահլիճում չի հնչում դա, սկսած օրինակ տաքսի ծառայությունների ոլորտում խայտառակ թանկացումներից, վառելիքի շուկայում խայտառակ թանկացումներից, անհասկանալի փոփոխություններից, վերիվարումներից։ Պետք է այս հանձնաժողովը նաև խոսի, որ հետո կառավարությունը, էկոնոմիկայի նախարարը չպարտանավա տեսեք մսի գինն է էժանանալու, չանդրադառնալով, որ համատարած մորթ է Հայաստանում, որտեղ անասնակերն է թանկ։ Իհարկե հաջորդ տարի էլ մսի գինը, որ թանկացավ, դրա մասին չեն խոսի։ Ուղղակի պետք է քարոշություն, սիրելի հայրենակիտ, ուղղակի պետք է ամեն րոպե ցույց տամ, բայց տեսեք ինչ լավն ենք, բայց բուն գործնական տնտեսական կյանքում մնում է նույն ամլացած վիճակը, նույն ամլացած վիճակը։ Երբ որ մանրում իվիչին բիզնես ասացը, ուղղակի ճկռում է շրջանառության բացակայությունից, ճկռում է արտագաղթի հետևանքներից, ճկռում է պատերազմի հետևանքով, հանրային տրամադրությունների բերածավերից, զբոսաշրջություն և այլն և այլն։ Բայց այս ամենը չհնչեց այստեղ, որովհետև ինչպես Իշխան Սաղաթելյանը, Արծիկ Մինասյանը ճիշտ բնութագրեցին, դերերը փոխվել են։ Ընդդիմությանը համարում են որպես իշխանություն, իրենք մնալով 2018-ի ընդդիմության մթնոլորտում։ Բայց վստահեցնում եմ ձեզ, այս մի քանի օրը սիրելի հայրենակից անցնելու է։ Երևի ներողություն խնդրենք բոլորիցդ, որ այս ժամանակը ուղղակի երկար է, անցնելու է, հետո գալու է ազգային ժողովի ընթացիկ աշխատանքը և այդ բոլոր հարցերը վստահեցնում ենք ձեզ, ինչպես Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագրում է, հատիկ-հատիկ դրվելու են այս ամբիոնից, դրվելու են կառավարության առաջ ու ամեն վարկյան զգալու եք այդ շունչը։ Հիմա 1-2 ուրիշ հարցի մասին։ Գիտեք, մի քանի օր առաջ ասացի, որ համակարգային հիշողություն ունեցող մարդիկ այստեղ կան։ Եվ ցավոք սրտի, ոնց որ թե համակարգային հիշողություն ունեցող մարդկանց այդ ասածը շատ էլ պարզ չեղավ։ Մի քանի բան, Քոչարյան Անդրանիկը այսօր խոսում էր
Իմանձի մասին ասելով որ դրոկառության անդամ դատվել է Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին էլ նախագահ դառնալուց հետո ասեց անհասկանալի դուրս է եկել։ Հատուկ խնդրեցի ուղարկել են սա իմ բանտից ազատականն է Քոչարյան Անդրանիկին կտամ ուսումնասիրի։ Բանտից դուրս եմ եկել 97 թվականին Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահը չէր։ Գնդապետ, հիմա գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրով։ Այդպիսին է եղել այդ մարդիկ։ Ու վերջում, գիտեք, Նազենին դուրս եկավ ափսոս։ Արթուր Մկրտչյանից խնդրում եմ հեռու մնացեք, հա, խնդրում եմ հեռու մնացեք։ Խնդրում եմ հեռու մնացեք։ Կամ էլ Անդրանիկ Քոչարյանին հարցրեք, Արթուր Մկրտչյանը 92-ի հունվարին ընտրված Գերագույն խորհրդի նախագահ էր։ Հայաստանի իշխանությունը այդ թվում Քոչարյան Անդրանիկը ինչ էին անում նրա դեմ, ո՞նց էին պայքարում, վառելիք չէին տալիս անգամ։ Խնդրում եմ Արթուր Մկրտչյանի հիշատակի հեռու մնացեք։ Գոնե դա մի արեք, մի արեք, հետո մինք էլ ծաղրի վիճակի մեջ, որ 92-ի ապրիլին արդեն Արցախը հանձնել էինք։ Դրանից առաջ Ղարադաղլու էր ազատագրվել, Մալիբելու էր ազատագրվել, Խոջալու էր ազատագրվել։ Ախր դա մի քիչ ուրիշ բան է։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ։